Արդարադատության նախարար։ Այս ով է։ Ես օրենսդիր գործունեության մի տեսակով, օրենսդրական նախաձեռնության իրավունքի իրացման տեսակետից շատ եմ զբաղվել։ Պետաիրավականի նախարար։ Չեմ կարծում։ Որևէ պաշտոն կզբաղեցնի՞։ Չէ, չէ, ես այդ պարլամենտական պաշտոնները քաղաքական պաշտոններ են։ Այսինքն անխուսափելիորեն քաղաքական գործունեություն ենթադրում։ Իսկ պատգամավորի գործունեությունը կարող է սահմանափակվել բացառապես օրենսդիր մասնագիտական գործունեությամբ, դա ինձ խիստ բավականացնում է։ Հնարավոր է Ձեր տեղափոխվել ցանկությունը ո՞րն է, գործադիր որ հանձնաժողովի կամ նախարար լինել, ինչ է դուք ցանկանում։ Ես գործադիր մարմնի մասին այն երկար ժամանակա չեմ մտածում, ու դժվար է մտածել։ Բայց ասում արդարադատության նախարարն է։ Դե պաշտոնի բարձրությամբ չի որոշվում գործունեության արդյունավետությունը, որովհետև ցանկացած մարդ, ցանկացած պաշտոնը կարող է արժեզրկել և հակառակը։ Հետևաբար ես պաշտոնի բարձրության մասին երբեք իմ կենսագրության մեջ չեմ մտածել և վստահ եմ, որ չեմ մտածել։ Ամեն դեպքում Ես գործունեության արդյունավետության գնահատման կողմնակից եմ և ոչ թե պաշտոնի բարձրության չափը։ Դուք բարձրացրիք դատախազի պաշտոնը։ Պետք է դուք գնահատեք։ Պարոն Կոստանյան, քննարկվում է ձեր արդարադատության Շատ լավ, նախարարի թող քննարկվի, հիմա ո՞ն ես վերջի 10 տարին ցանկացած տեղի համար քննարկվում, բայց չեմ մեկնաբանելու ամեն ինչ։ Շնորհակալություն։